Գիտեք, երկելը եկեղեցում շատ կարևոր մի բան է եւ դրանից կարևոր սա է, որ այդ բառերը, որ մենք օգտագործում ենք այդ երկի մեջ, կամաց մեր բառերը դառնա։ Ես հիշում եմ տարիներ առաջ ասի Տեր դու ինձ օծիր, ես օծությանը պետքություն ունեմ եւ մենակ մի բան ասավ Սուրբ Հոգին, որ այդ րոպեն ես բռնեցի, ասա պետք է սկսես ինձ պաշտել։ Գնա իմ ներկայության մեջ եւ ծունգի արի եւ սկսի պաշտել։ Եվ որ գնացի եւ սկսեցի պաշտել, բայց պաշտամունքս այդ worship-ս որ անում էի, այդ worship-ի բառերը միջով 2 ժամ սովորական էր։ Սովորական բառեր, ճիշտ կարծես ոչ մի իմաստ ինձ համար չունի։ Ոչ մի բան իմ սրտից մեջ չի պատրաստում, բայց մի անգամից Աստված փոխեց։ Կամաց այդ բառերը դարձավ իմ բառերը։ Այդ բառը որ գալիս էր դուրս, ճիշտ կարծես իմ սրտի խորքից էր դուրս գալի։ Եվ պաշտամունքը սկսավ ուրախություն բերել, թեկուզ երկը շատ իմաստով լիքը երկեր էր, բայց սկսեց իմ մեջ ուրախություն բերել։ Եվ սկսեցի թռվռել Աստծո ներկայության մեջ, մոտավորապես 4 ժամ Աստծո ներկայության մեջ մենակ թռնում էի եւ ուրախությունով այդ երկերը կրկնում էի, բայց հետո ինչ կատարվեց, Աստծո օծությունը տեսամ երկնքից եկավ եւ ինձ վերցրեց։ Վերցրեց ճիշտ կարծես մա դրության մեջ էի, որ էլ չի ուզում այդ դրությունից դուրս գայի։ Եվ արագությամբ դեպի երկինք էի գնում, շատ զարմանալի մի բաներ, փորձառություններ, որ Աստծո հետ ստացա։ Եվ հասավ մի ժամանակ, որ էլ տեսա պետք է այդ աշխատանքի, ասամ Սուրբ Հոգի, էլ կարծեմ պետք է գնամ, ազատիր ինձի։ Եվ որ կանգնեցի, Սուրբ Հոգին ինձ կանգ տվավ այդ վիճակից, մեկ անգամից երկնքից մի վեդրո յուղ, մի աման յուղ երկնքից թափեց ինձ վրա։ Եվ Աստված դրանից հետո սկսեց զարմանալի կերպով իմ կյանքից մեջ գործել։ Եվ որ գալիս ենք եկեղեցի, թողեք այդ պաշտամունքը մեր սրտի տակից դուրս գա, ամեն։ Եթե դուք պաշտամունքի կյանք չունենաք, սովորական կյանքի մեջ կդառնանք սովորական հավատացյալներ, կգանք եւ գնանք։ Աստծո խոսքը մեզի ասում է, ինչ ժամանակ որ կա, սկսի Աստծուն պաշտել, Աստծուն բարձրացրու, Աստծուն փառք տուր։ Գիտեք, Աստծո խոսքն ասում է տալը առնելուց ավելի լավ է, ամեն։ Ուրեմն մենք մենակ բանը որ կարող ենք Աստծո օծությունը, Աստծո զորությունը ինչ որ տվել է մեզի, կարողանանք փոխարինենք եւ շնորհակալություն հայտնենք, այս մեր երկերն է որ Աստծո ներկայացնում ենք։ Փառք Տերոջ Եսովա երկերի համար, որ իսկապես իմ սիրտս թաչ արավ եւ հիշեցի այդ մտնոլորտը որ Աստծո հետ ես ունեի եւ խնդրում եմ ձեզանից սկսեք երգել Աստծո համար։ Կարող է շատ եք աղոթում, բայց սկսեք երգել։ Եվ որ սկսում եք երգել, զարմանալի բաներ է կատարվում։ Հանգուցյալ իմ հայրս, երբ որ այդ մեր իրանջարանը, եւ որ դուրը մենք բացում էի նայում ինչ վիճակի էր, երգում էր եւ սաղմոս էր ասում Աստծո համար։ Եվ զարմանալի մի կյանք ապրեց այս վերջի քանի տարի որ Ամերիկայում եմ։ Ուզում ձեզ քաջալերել եմ, որ գալիս եք եկեղեցին, թողեք պաշտամունքի հոգով գանք։ Չմտածենք, որ ինչ օրենք ունեցի, ինչ վիճակի ենք, էլ պաշտամունքի հոգով գանք Աստծո ներկայության մեջ։ Աստված օրհնի։ Շնորհակալ եմ Էրիկ ջան, ես լավ երկերի համար, որ երկեցինք եւ մեր հոգին թարմացավ։ Հույսով որ այդ երկի բառերը ամեն իմաստով մեր մեջ բնակվի։ Այսօրվաս իմ քարոզս հիմնված է այդ կարևոր մի բանի վրա, որ շատ անգամ մենք լավ անգիրը տրան ասում ենք։ Բայց իր վերնագիրը քարոզինը սա է։ Ինչպես մենք արձագանքում, ինչպես ենք արձագանքում Աստծո փրկարար գործին, ինչպես ենք մոտենում, ինչպես ենք ներկայացնում, ինչպես ենք մտածում այդ Աստծո գործը, որ մեր կյանքի մեջ արել է։ Այսօրվա իմ հատվածը, որ ընտրել եմ Սուրբ Գրքից, Հովհաննես ավետարան 3-րդ գլուխ 16-րդ համար։ Գնացել եք Ինանատ, չէ՞։ Ինանատի բաժակի տակ ամեն ինչ կա John 3:16, հա։ Բայց Երանի որ այդ իմաստը մարդիկ իմանային John 3:16-ը ինչա նշանակում մեզ համար։ Այսօր ուզում ենք սովորենք դրա մասին։ Ես 3-4 օրեր մտածում էի ինչ պետք է այսպես համարի ինչպես պետք է կոտրեմ եւ Սուրբ Հոգուս խնդրեցի որ ինձ օգնի, հույսով որ այսօր կարևոր նյութները որ կա մեր սրտի մեջ տեղ բացի։ Ասում եմ որովհետեւ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվավ, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավետանական կյանք ունենա։
Եթե լավ նայենք այս համարին, այս ճիշտ փոքր ավետարանա։ Այսինքն ավետարանի ամբողջ խորհուրդները, ինչ որ ավետարանի մեջ մենք կարող ենք գտնել, ճիշտ կարծես բնակված է այս համարի մեջ։ Այսօր ուզում եմ կոտրեմ այս համարը եւ մեկ-մեկ գնանք առաջ, որ տեսնենք ինչ արդյունք կունենա մեր հավատքի կյանքի մեջ։ Նայենք եւ քայլ առ քայլ գնանք առաջ։ Առաջի բանը, ասում եմ, որովհետեւ Աստված այնպես սիրեց աշխարհը։ Աստված սիրեց աշխարհը։ Սա վերաբերվում է արարիչին որպես անձնական նպատակով գործող եւ ինչ հարաբերություն ունեցող Աստված։ Մեր Աստվածը մի Աստված է, որ հարաբերություն է ստեղծում։ Հարաբերությունը ինքը մոտենում է մարդկանց։ Աստծո խոսքը ցույց է տալի մեզ, եթե Աստված մեզ թողած լիներ, այսօր ինչ վիճակի մեջ ենք, հայտնի չէր ինչպես էինք ապրում, բայց Աստված ողորմեց եւ նայեց մարդկության, եւ այդ նայվածքի պատճառով Աստված ինչ էր, Աստված սկսեց իր գործը կատարել։ Ուրեմն առաջի ստեփի մեջ ասում եմ, որովհետեւ Աստված այնպես սիրեց աշխարհը, Աստված սիրում է ժողովրդին, սիրում է ամբողջ մարդկանց։ Երկրորդ բանը, որ ասում է, այնքան սիրեց։ Սա միայն զգացումով մի բան չի, մի սեր չի, այլ ակտիվ է, մի բան է, որ գործնական է, ինքնազոհ սիրո մասին է խոսում։ Եվ այս բառը ցույց է տալիս խորությունը եւ գործողությունը, որ Աստված մեզ համար ինչ անում, մեզ համար անում է։ Եվ առաջ գնանք, հետո պիտի մեկ-մեկ բացենք այս ամեն խորհուրդները։ Աշխարհի մասին է խոսում։ Աստված սիրեց այնքան աշխարհը։ Սա միայն բնության կամ մոլորակներին չի պատկանում, այլ ամբողջ մարդկության է պատկանում, ամբողջ ժողովրդին, որ երկրի վրա են։ Մարդիկ առաջինը իրանց կյանքի մեջ մարդիկ առաջի քայլում իրանք չեն բարձրացնում դեպի երկինք, այլ Աստվածն է գալի երկիր։ Այսօր մենք հաղորդություն ենք ուզում մասնակցենք։ Հաղորդության մեջ մենք իմաստ ենք գտնում, որ Հիսուս Քրիստոսը մեզ սիրելու պատճառով երկինքը թողեց եւ երկիրը կա։ Մենք չենք, որ մտածել ենք, որ փրկություն ձեռք բերենք։ Աստվածն է որոշել, որ կա խավարի մեջ եւ մարդու համար ինչ անի, փրկությունը պատրաստի։ Գիտեք, եթե մարդկանց հետ խոսանք, ոչ ոք փրկության համար ոչ մեծ ձևի բան չկա իր սրտի մեջ։ Բայց պետք է հայտնություն լինի մեր միջոցով այդ մարդկանց, մեր աղոթների միջոցով, մեր գործերի միջոցով, որ այդ մարդիկ կարողանան իմանան Աստծո սիրտը։ Չորրորդ բանը, որ այս համարի մեջ խոսում է, որ իր միածին որդուն տվեց։ Տվեց ինչ նշանակություն ունի։ Սա արժեքավոր մի բան է։ Այն ցույց է տալիս զոհաբերություն։ Աստված զոհաբերություն է անում։ Հիսուս Քրիստոսին տալիս է, նվիրում է։ Եկեղեցում արդյոք մենք նվիրում ենք մեզի Աստծուն թե ոչ։ Արդյոք մենք ամենալավն ենք Աստծո համար անում թե ոչ։ Ես շատ եմ հանդիպում մարդիկ, որ եկեղեցու մեջ նայում են սխալներին։ Արդյոք մեր մեջ այդպիսի զգացումներ կա թե ոչ։ Արդյոք պետք է նայենք սխալներին, թե սխալները վերացնելու համար մի բան անենք։ Աստված ինքը տեսավ սխալները, տեսավ կյանքը, տեսավ խնդիրները ժողովրդինը եւ ինքը եկավ որ մի գործ կատարեր ամեն մեկիս համար։ Եվ այսօր մենք հպարտացած ենք, որ Հիսուս Քրիստոսը ինքը որոշեց, որ մեզի ընտրի։ Մենք չենք, որ նրան ընտրել ենք։ Ամեն Աստծո խոսքն այդպես ասում Հովհաննես 15-րդ գլխի մեջ։ Հիսուսը մեզի ընտրեց եւ ինչ մեզ պատիվ ամեն մեկիս համար։ Աստված զոհում է իր զավակին, որպեսզի մեզի փրկի։ Մենք ինչ զոհաբերություն ենք անում ժողովրդի համար, մենք ինչ զոհաբերություն ենք անում եկեղեցու համար, մենք ինչ զոհաբերություն ենք անում Աստծո արքայության համար։ Արդյոք այդ զոհաբեր սիրտը եւ զոհաբեր միտքը կա մեր մեջ թե ոչ։ Իր միածին որդուն տվեց։ Այն ցույց է տալիս զոհաբերություն ոչ թե պատահական մի քայլ, Աստված պատահական չարավ այդ բանը։ Աստված որոշում ուներ։ Միածին որդուն վերաբերում է Հիսուս Քրիստոսին, որպեսզի Աստծո միածին, Աստծո միակ որդին նա պարզապես
ստեղծված չէ մյուսների նման։ Հիսուս Քրիստոսը մյուսների նման չստեղծվեց։ Հիսուս Քրիստոսը ինքը Աստված լինելով երկիր եկավ։ Երկիր եկավ եւ տեսան, Աստծո խոսքն ասում է, տեսան նրա փառքը։ Մարդիկ տեսան իր գործերը, մարդիկ տեսան իր խոսալը։ Եվ ինչքան կարևոր է որ այսօր մենք այդ զոհաբերությունը որ Աստված մեզ համար արել է լավ հասկանանք։ Սերը ինչի մեջ է հայտնաբերվում։ Եթե մենք ասենք մենք սիրում ենք, բայց սերը ինչի մեջ է հայտնաբերվում։ Սերը ցույց տալով մեր բանի մեջ հայտնաբերվում է։ Մի գործի մեջ մեր սերը հայտնաբերվում է։ Աստված իր սերը հայտնում է այն ժամանակ, որ մենք մեռած ենք, Հիսուս Քրիստոսին մեր համար խաչի ճամփով բերավ եւ մեզի փրկությունը տվեց։ Ուրեմն սերը երևում է տալու մեջ եւ նվերի արժեքը ցույց է տալիս սիրո խորությունը։ Աստված իր ամենաթանկագինն էր տալի։ Այսօր պատրաստ կլինեք ձեր երեխայի մահատ մատը կտրեք եւ հանձնեք Աստծուն։ Չեմ կարծում ոչ ոք համարձակվեց բանանի, բայց Աստված իր միածին որդուն տվեց։ Իր կյանքը բարձրացավ խաչի վրա եւ այսօր մենք դրա համար բան ունենք, փրկություն ունենք։ Ամեն ով որ նրան հավատա չկորչի։ Աստծո խոսքն ասում է ամեն ով, այսինքն կաչառություն չկա։ Այս մատ հրավերը Աստծո կողմից որ ամբողջ աշխարհին է պատկանում։ Նա նշանակում է ցանկացած մարդ, որ երկրի վրա ապրում է, ոչ իր գույնն է կարևոր, ոչ իր ազգությունն է կարևոր, ամեն մարդիկ ինչ ունեն, հրավեր ունեն Աստծո կողմից, որ ինչ լինեն, որ հավատան Հիսուս Քրիստոսին եւ հավիտենական կյանք ունենան։ Ամեն ով որ հավատում է, սա միայն մտքով համարձակվել չի, այլ վստահել եւ ինչ ապավինել Աստծո վրա եւ նվիրվել Աստծուն։ Այսօր եթե մեկը մեզանից հարցնի քրիստոնեությունը այսինքն ինչ է, մենք ինչ ունենք նրանց ասելու։ Քրիստոնեությունը ինչով է Երևան գալի ամբողջ աշխարհի ժողովրդին։ Մենք այսօր պետք է հասկանանք, որ քրիստոնեությունը ինչ բաների մեջ է։ Առաջարկը որ Աստված անում է, Աստված առաջարկում է բոլորին։ Եվ արձագանքը անձնական չի, եւ ամբողջ ժողովրդինն է։ Հռոմեացիս 10-րդ գլուխ 17-րդ համար տեսեք ինչ ասում։ Ասում է ուրեմն հավատքը լսելուց է եւ լսել Աստծո խոսքից։ Հավատքը լսելուց է։ Գիտեք, այս համարը որ Հովանոս 3:16-ի մեջ ասում է ով որ հավատա կփրկվի։ Այսօր եկեղեցիներ կան, ասում են միայն դու հավատա Հիսուս Քրիստոսին կփրկվես։ Բայց այս համարի մեջ մատ խոր իմաստ կա, որ Հռոմեացիս 10-րդ գլխի 17-րդի մեջ մենք հասկանում ենք դրա խոր իմաստը։ Ուրեմն հավատքը լսելուց է եւ լսել Աստծո խոսքից։ Լսելը չի նշանակում, որ մենք հասկանանք այդ դիմացինը ինչ է ասում։ Լսել նշանակում է ես իմ անձս նվիրում եմ այդ խոսքին։ Ես իմ անձս տալիս եմ, որ հնազանդեմ այդ խոսքը, որ Աստված ինչ արել, Աստված տվել է մեզի։ Արդյոք այսօր մենք մտածում ենք, որ հնազանդությունով Աստծո ծրագիրը շարունակենք թե ոչ։ Արդյոք մեր սիրտը Հիսուս Քրիստոսի դասավանդության ինչ որ ինքը մարդկանց տվեց, արդյոք մեր սիրտը գնում է դրա համար թե ոչ։ Այսօր կարող է շատ ասենք մենք Հիսուսին սիրում ենք, բայց կիմանանք, որ սերը շատ օտար բաների մեջ է։ Հավատալը նրան ինչ է նշանակում, ընդունել այն ինչ Հիսուս Քրիստոսն ասել է մեզ։ Եթե ուզում ենք ասենք մենք հավատացյալներ ենք, պետք է իմանանք Հիսուս Քրիստոսն ինչ ասել եւ անենք այն բանը, որ Հիսուս Քրիստոսն է ուզեցել։ Ես շատերին որ հանդիպում եմ, մանավանդ նորահավատներին, իրանց քաջալերում եմ, գնացեք Մատթեոսի ավետարանը 3-ից մինչև 7 կարդացեք եւ արեք այն բանը, որ Հիսուս Քրիստոսն է ասում։ Ինչ բան որ Հիսուսը 3
4 գլխի մեջ ասում է, ամբողջը ցույց է տալի Հիսուս Քրիստոսի mindset-ը, ինչ որ իր մտքի մեջ կար, եւ մենք սկսենք practice անել, որ այդ բանով առաջ գանք եւ այդ բանով կարողանանք հասկանանք Աստծո նպատակը։ Ես հիշում եմ այն ժամանակ, որ եկեղեցին գնում, քարոզիչ եւ որ խոսում էր այդ բաների մասին, մենք գնում էինք եւ շաբաթվա ընթացքին ինչ որ խոսացել է դրան practice էինք անում։ Նայում ենք այդտեղ ինչ է կատարվել, արդյոք ես համապատասխան այդ քարոզի համեմատ կարողանում եմ իմ կյանքս ուղղություն տամ թե ոչ։ Մեր միտքը ամբողջ այդ բաների մասին էր մտածում եւ Աստված զարմանալի ձևով ժողովրդի մեջ աշխատում էր եւ գործում էր։ Այսօր Ամերիկայի եկեղեցիները պետք ունեն իրանց հնազանդացնեն այդ բանին, որ Հիսուս Քրիստոսն է ուզում։ Մարդիկ մոռացել են Հիսուսը արդար դադավոր է։ Մարդիկ մոռացել են եւ չեն իմանում, որ Հիսուսը մեր մտքերը լավ ճանաչում է, մեր սրտի խորհուրդները լավ գիտի։ Ուրեմն մենք ինչքան համարձակ գնում ենք Հիսուսի առաջ, արդյոք մեր կյանքը, մեր սիրտը հնազանդացնում ենք Աստծո խոսքի առաջ թե ոչ։ Հիսուս Քրիստոսը ինչ որ ասել է, թողեք այսօր մեր մտքի մեջ կամաց մի փոփոխություն կատարի, մեր սրտի մեջ մի փոփոխություն կատարի։ Հասարակ ձևով Հիսուս Քրիստոսը խոսում է։ Մարդիկ իրանց դժվարությունը սա չի, որ դժվար գործեր չեն կարողանում անել, այլ սրա մեջ է, որ հեշտ գործերը, որ Հիսուս Քրիստոսն ասում է, չեն կարողանում անել։ Հիսուսի այդ բաները, որ ասում է, իմաստով շատ խորն է, բայց շատ հեշտ է իր հասկանալը։ Ուրեմն լավ հասկանանք։ Հիսուս Քրիստոսը, եւ որ խոսում է, եղբորդ ինչ արա, եղբորդ չասես, չգիտեմ, SN, որտեվ եթե այդպեսի դատես, դու ինչ կլինես, լավա որ մատ քար կողմեն քո վզիդ եւ գցեն քեզի ծովի մեջ։ Եթե եղբորդ ասես անմիտ, եթե եղբորդ ասես ինչ, անխելք, եւ շատ թանկակ, շատ դժվար եւ շատ ծանր բան է, որ մենք չկարողանանք հասկանանք Հիսուս Քրիստոսի սիրտը։ Ուրեմն Հիսուս Քրիստոսը իր ուսուցումները ինչ որ արել է, անդրադառնում է մի քանի տեսակի հարաբերությունների վրա։ Եվ այսօր մենք պետք է քննենք մեզի արդյոք այդ հարաբերությունները մենք ունենք թե ոչ։ Առաջինը մեր հարաբերությունը Հոր Աստծո հետ, երկրորդը մեր հարաբերությունները իրար հետ, իր հետ ներողություն, Հիսուս Քրիստոսի հետ, մեր հարաբերությունները Սուրբ Հոգու հետ եւ մեր հարաբերությունները ուրիշների հետ, միմյանց հետ։ Այս քանի բանի մեջ Հիսուս Քրիստոսը մեզի կանչել է, որ կարողանանք հասկանանք Աստծո նպատակ եւ Աստծո ուզեցածը։ Հիսուսը խոսում է հարաբերություն ունենալ Հոր հետ։ Մեր հարաբերությունները Հոր Աստծո հետ։ Մատթեոս 6-րդ գլուխ 6-րդ համարը ասում է, որ գնա քո սենյակիդ մեջ եւ դուռը փակի եւ գնա քո Հոր առաջ եւ քո սրտի փափակը ինչ որ ունես Աստծո առաջ ինչ արա ներկայացրու։ Եվ երկրորդը Մատթեոս 6-րդ գլուխ 9-րդ համարից մինչև 14-րդ համարն է։ Վստահ եմ, որ ամեն գիտեք այս համարներն ինչ համարներ են։ Տերոնական աղոթքն է։ Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը։ Մեր մոտեցումը Հայր Աստծոն։ Ուրեմն մենք գնում ենք Աստծո ներկայության մեջ եւ խոսում ենք այն բանը, որ մեր մեջ տկարացնում է մեզի։ Խոսում ենք այդ բանը, որ մեր մեջ կա, որ մենք չենք քաջալերվում կամ չենք գործում Աստծո իշխանության համար։ Խոսում ենք մեր տկարությունները, որ չի կարողանում Հիսուս Քրիստոսի փառքը տեղի բերի։ Գիտեք, մարդիկ մտածում են, որ մենք եթանք Աստծո առաջ մենակ մեր ուզեցածներն ասենք, բայց այդպես չի, եւ որ գնում ենք Աստծո ներկայության մեջ, որոնում ենք Աստծո կամքը։ Աստծո կամքը ամենակարևոր բանն է ամեն մի հատ հավատացյալի համար։ Մենք դժբախտաբար ասում ենք, Աստված ուրեմն խոստացել է, եւ որ խոստումը չի կատարում։ Որոշները սխալ համարները սխալ տվով թարգմանում են։ Համարները սխալ են հասկանում։ Ֆիլիպեցիս թուղթի 4-րդ գլխի 13-րդ համարի մեջ ասում է. ես ամեն բան կարող եմ անել իմ զորացնող Հիսուս Քրիստոսի մեջ։ Մարդիկ ասում են, ես ուրեմն ամեն բան կարող եմ անել։ Ուրեմն ես եթե Հիսուս Քրիստոսի մեջ գնամ, ամեն բան կարելի է ինձ համար։ Բայց Աստծո խոսքն է չի ասում։ Պողոս առաքյալը խոսում է,
որ իր հավատքը դժվար պահերին եւ լավ պահերին իր հավատքը կարողանում է պահի, որտեղ իր զորացնողը Հիսուս Քրիստոսն է։ Եվ արդյոք մենք այսօր, եթե դժվար պահերի մեջ ենք եւ դժվար ընթացք ունենք մեր կյանքի մեջ, կարողանում ենք վստահենք Աստծուն, թե ոչ։ Ինչպես ենք անցածնում։ Եվ որ տերնական աղոթքը կարդում ենք, Հիսուս Քրիստոսը սկսում է մի բան ասել, երկնավոր հոր մասին, որ մեր կարիքները նա հոգում է, այդ կարիքները, որ համապատասխան է իր կամքին, եւ մենք պետք է ունենանք փափակ Աստծո թակավորությունը գա երկրի վրա, դրա համար սկսենք աղոթել, փափակենք, որ Աստված մեզի սատանայից ու չարից հեռու պահի, եւ դժբախտաբար այսօր մարդիկ մտածում են առանց Աստված կարող են սատանային հաղթել, այդպեսի մի բան կարելի չի։ Հիսուսն ասում է, որ մենք պետք ունենք հոր, որտեղ հայրը պետք է մեզի պահպանի, փորձանքից պետք է մեզի հեռու տանի։ Հայրն է, որ մտածում է մեր ամեն օրվա կարիքների համար։ Մենք պետք է խնդրենք մեր Աստծուց։ Ուրեմն գնանք Աստծուն, հայր Աստծո ներկայության մեջ։ Հորը այդպես որ Հիսուս Քրիստոսն է մեզի ծանոթացրել, այդպեսի մոտենանք Հիսուս Քրիստոսին։ Երկրորդ բանը մեր հարաբերությունները նրա հետ, ինչ հարաբերություն ունենք Հիսուս Քրիստոսի հետ, շատ կարևոր է։ Եվ որ Հիսուս Քրիստոսի հետ քայլում ենք, ինչպեսի զգացումներ կա մեր վրա, ինչպեսի նպատակներ կա մեր վրա։ Հիսուս Քրիստոսը սիրտն ուզում է, որ այդպեսի որ ինքը մտածում էր, մենք էլ կարողանանք այդպեսի մտածենք։ Ինչ որ ինքը սովորացրել է, ինքը սիրտն ուզում է, որ մենք այդպեսի հնազանդությունով առաջ գնանք։ Եվ դժբախտաբար մենք հետաքրքրված չենք այդ բաներով։ Ամեն օր մենք հետաքրքրված ենք, որ ինչ անեմ, որ ավելի ուրախ լինեմ, ինչ անեմ, որ ավելի հանգիստ լինեմ, բայց մենք ունենք կոչում։ Կոչումը սա է, որ մենք Հայր Աստծո ներկայության մեջ Հիսուս Քրիստոսի հետ քայլենք եւ ինչ որ նա ասել է մենք կարողանանք հասկանանք եւ առաջ գնանք։ Մեր հարաբերությունները Հիսուս Քրիստոսի հետ Հովհաննես 14-րդ գլուխ 15-րդ համար։ Եթե սիրում եք ինձ, կպահեք իմ պատվիրանները։ Եթե սիրում եք ինձ, Հիսուս Քրիստոսը եթե է բերում, բայց ինչ, այն որ ինքն է ասում։ Մենք շատ ենք ասում Հիսուսին սիրում ենք, բայց ատում ենք մեր ընկերներին, ատում ենք մեր ժողովրդին, ատում ենք, չգիտեմ, մարդիկ, որ մեզի վատություն են անել։ Բայց Հիսուսն ասում է, պետք է մենք թշնամուն սիրենք։ Հիսուսն ասում է, պետք է միմյանց համար մտածենք, հոգ ստանենք։ Եվ ասում է, որ կարողանանք մեր կյանքը նվիրենք օտարի համար։ Ինչ ունենք զոհաբերել մարդկանց համար, ինչ ունենք զոհաբերել Հիսուս Քրիստոսի գործի համար։ Մեր հարաբերությունները Սուրբ Հոգու հետ։ Հովհաննես ավետարան 16-րդ գլուխ 13-րդ համար։ Բայց երբ նա ճշմարտության հոգին գա, նա կառաջնորդի ձեզ դեպի ամեն ճշմարտություն։ Ուրեմն մենք պետք է սպասենք Սուրբ Հոգու ներկայությունը։ Սուրբ Հոգին կա մեր մեջ։ Սուրբ Հոգին պետք է մեզ առաջնորդի։ Ոմանք ասում են, ես Սուրբ Հոգով չեմ մկրտվում, այսպես էլ լավ է, ես չգիտեմ, մեր եկեղեցին հոգեգալստյան եկեղեցի է։ Մենք պետք է լեզուներ խոսալու համար շատ փափակով աղոթենք։ Ես չեմ ասում, որ լեզուներ խոսանք, մարդիկ գալիս են այստեղ գայթակղվեն։ Գոնե մենք սկսենք փափակել, առանձին որ կանք, Աստծուց ուզենանք, որ Սուրբ Հոգով մկրտվենք։ Սուրբ Հոգու լեզուների մեջ զորություն կա։ Պողոս առաքյալն ասում է, դու եւ որ Սուրբ Հոգու լեզուներով աղոթում ես, այն բանը, որ պետք է Սուրբ Հոգին ներքին աշխարհից ներկայացնում է երկնավոր հորը, եւ մենք դրանցով կարողանում ենք ինչ անենք, ազատագրվենք, եւ որ Սուրբ Հոգին ներկայացնում է, Հայր Աստծոս էլ վերցնում է տալիս է մեզի։ Ինչ կան մեր հարաբերությունը Սուրբ Հոգու հետ պետք է ճշտվի։ Գիտեք, Հիսուս Քրիստոսն ասավ, իմ գնալը ձեզ համար լավ կլինի։ Չեք մտածում ինչքան լավ կլիներ Հիսուս այսօր մեր մեջ լիներ, ինքը նստեր ստեղ։ Եվ սկսեր ինքը խոսալ։ Բայց ինքն ասում է, իմ գնալը ձեզ համար լավ կլինի, որտեղ մխիթարիչը կգա եւ ձեր մեջ կմնա եւ կբնակվի ձեր մեջ։ Եվ ինչ բան, որ ես սովորեցրել եմ ձեզ գիշեսնի, արդյոք մեր հարաբերությունը Սուրբ Հոգու հետ մտերմություն կա, մտերմության մեջ կա թե ոչ։ Երբեմն մենք չենք իմանում ինչքան պետք ունենք Սուրբ Հոգու ներկայության մեր սրտի մեջ։ Մեր ամբողջ որոշումների մեջ պետք է Սուրբ Հոգին խոսա։
Եթե չի խոսում, մենք ոչ մի բան չանենք։ Հիշում եք Մովսեսը Աստծուն ինչ ասաց։ Ասաց, եթե դու մեզ հետ չկաս, մենք ոչ մտեղ չենք գնա։ Այսօր հավատացյալները պետք ունեն Սուրբ Հոգու ներկայությունը, որ առանց Սուրբ Հոգի ոչ մի բան չանեն։ Եթե մենք հավատում ենք, այդպես որ այս խոսքն ասում, հավատում ենք, պետք է նայենք հավատքը ինչի վերաբերյալ է։ Հավատքը մեզ տանում է դեպի Հիսուս Քրիստոսի խոսքը, տանում է դեպի հնազանդություն, այն բանը, որ Հիսուս Քրիստոսն է մեզի ասում, տանում է դեպի հարաբերություն Սուրբ Հոգու հետ, տանում է դեպի հարաբերություն, քաղցր հարաբերություն միմյանց հետ։ Մենք իրար պետք է կարողանանք ինչ անենք, համբերենք եւ մենք պետք է կարողանանք իրար սիրենք։ Մենք պետք է կարողանանք իրար տկարությունները ծածկենք։ Ամեն։ Երբեմն մարդիկ գանգատվում են, բայց երբեմն եւ երբեք մարդիկ չեն գալի ասենք ինչպես եմ կարող քեզի օգնեմ։ Որպես հովիվ շատ ապատա իմ կյանքից մեջ, որ մարդիկ գալիս են ասում են եղբայր ունեք էս արա, այն արա, բայց ես սովորեցի մի բան ամերիկացոնց հետ ապրել է աշխատանքի ժամանակ, շատ եմ նկատում, որ ինչտեղ ինչ սխալ կա։ Եվ որ ասում են այս բանը փչացած ասում են սարքի։ Տեսնելը, որ մեր բան սխալ է, տեսնելը մեր բան ճիշտ չի, շատ հեշտ է։ Բայց արդյոք կարող ենք այդ բանը սարքենք թե ոչ։ Եվ Հիսուս Քրիստոսը մեզ հրավիրում է, որ իրարու բարձրացնենք։ Իրարու տկարություններն ինչ անենք, իրարու տկարությունները լրացնենք։ Ճապոնացիքն ասում են, եթե ուզում ես բարձրանաս, քո ընկերի տեղը նստես, քո ընկերի դիպ վերևի աթոռի մեջ։ Եվ դու ինքդ նստի իր տեղը։ Բայց մենք, որպեսի Պարսկաստանից եկած ժողովուրդ, ինչ ենք անում։ Չէ, աթոռը, ընկերի աթոռը քացով խփում ենք այդ մահը տնկնում է գետին։ Երբեմն իհարկե բացառություն չկա, ես էլ կարող եմ ասեմ, որ իմ կյանքից մեջ պատահել է, որ ես էլ այդպես եմ եղել։ Պատած մարդկանց ընկնելով մարդիկ ուրախանում են։ Պատած ասում են, օ, ես իմանում էի։ Ես իմանում էի ես եղբայրը սենց կլներ։ Ես իմանում էի այս քույրը սենց կլիներ։ Տեսար ես քեզի ասում էի, դու չիր հավատում։ Բայց արդյոք այդ օրերում, որ դուք իմանում էիք, այդ օրերում, որ դուք հասկանում էիք, կարող է մի բան պատահի, արդյոք Աստծո ներկայության մեջ բերանք թե չբերանք։ Երբեմն Աստծո խոսքի մեջ զարմանալի է, մենք պետք է ճիշտ համարները լավ հասկանանք։ Բանի Մատթեոսի ավետարանի 7-րդ գլխի մեջ առաջի համարն ասում մի դատի, որտեղ դու կդատվես։ Մարդիկ ասում են, օ, նայի եղբայր, դու ինձ մի դատի։ Բայց բոլորովին էս համար այդ միտքը չի տալի։ Որտեղ անմիջապես, քանի համար ցածած Հիսուս Քրիստոսն ասում է, մենք պետք է մեր աշկի ինչը անենք, մեր աշկի ճյուղը հանենք, որ կարողանանք օտարի աշկի գերանն անենք։ Այսինքն, եւ որ Աստծո խոսքն ասում է, մի դատի, այսինքն անարդար մի վարվիր։ Անարդար մի վարվիր։ Մենք հավաքվել ենք, որ Աստծո ինչը, Աստծո արքայությունը տանենք առաջ։ Մենք պետք է կպնենք իրար Աստծո արքայությունը տանենք առաջ։ Այսօր ես մտածում էի, որ այսօրվա խոսքը ինչի կապտամ, շատ հետաքրքիր բան եկավ մտքիս մեջ։ Մենք նմանվում ենք զինվորների, որ ամեն օր տրեյն ենք տեսնում։ Ամեն օր վարժվում ենք, բայց երբեք չենք գտնում կռվի ճակատը։ Չենք գնում։ Ուրեմն մենք տրեյն ինչի պետք է։ Այսօր եկեղեցիներում մենք խոսում ենք Սուրբ Գրքի ինչից, բարիությունից, մենք խոսում ենք Հիսուս Քրիստոսի բարիությունից։ Ինչքան լավ բան պատահ։ Մենք սովորել ենք, որ Սուրբ Գրքի բարի բաներից իրար համար պատմենք։ Շատ լավ է, որ իրար համար պատմենք, բայց ինչքան Աստծո խոսքը գործում է մեր մեջ։ Արդյոք կարող ենք մի բան անենք միասին Աստծո իշխանության համար, թե ոչ։ Եթե չենք կարող, պետք է Աստծո առաջ տանենք մեր խնդիրները եւ Աստծուն ասենք։ Մեր հարաբերությունը Սուրբ Հոգու հետ սովորեցնում է մեզի, որ ինչպեսի միաբանվենք Աստծո արքայությունն առաջ տանելու համար։ Վերջի անգամ, որ Հիսուս Քրիստոսի արքայության մասին մարդկանց հետ խոսացել ենք, երբ է եղել։ Արդյոք խոսացել ենք մի հոգու հետ, որ
այդ մարդը փրկվի թե ոչ։ Արդյոք այդ սիրտը կա մեր մեջ, որ կարողանանք մարդկանց վկայենք թե ոչ։ Բայց միայն ու միայն ինչա պատած դժբախտաբար ես էլ կարող եմ այդպես լինել։ Դժբախտաբար մենակ ու մենակ մեր միտքը, մեր կենտրոնացումը սա է, որ ինչպես վարենք մեր կյանքը։ Բայց Հիսուսը մեզ չի կանչել այդ բանի համար։ Այնքան սիրեց, որ ով որ հավատա, մենք ինչ ենք հավատում։ Մենք հավատում ենք այն բանը, որ Հիսուս Քրիստոսը խոսացել է։ Մենք հավատում ենք այն բանը, որ Հիսուս Քրիստոսը խոսացել է, գործնական է ամեն մարդու համար։ Գործնական է։ Հիսուսն ասում է գնացեք, աշակերտեք, մարդկանց քարոզեցեք եւ իրանց մկրտեք Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով եւ սովորեցրեք նրանց, որ իրանք էլ ինչ անեն փոխանցեն։ Եվ դրանից հետո ես ձեզ հետ կլինեմ միջով աշխարհի վերջը։ Վստահենք այս խոսքերին։ Եվ կտեսնենք, որ Աստված զարմանալի ձևով կսի մեր մեջ գործել։ Կարող եմ մտածես, ես իմ բանս էս չի, ես իմ քալինգս էս չի։ Իմ ծառայությունս էս չի։ Շատ ներողություն, բայց մեր ծառայությունը ինչ է։ Մեր ծառայությունն ինչ է։ Եկեղեցում ոչ մի բանով չենք զբաղվում։ Շատ կներեք, ես այս բաներն ասում եմ, բայց իսկականից կարիք է որ ասենք։ Եկեղեցում ոչ մի բանով չենք զբաղվում։ Դուրսում հոգևոր զբաղմունք չունենք։ Դուրսում ներկայացուցիչ չենք Հիսուս Քրիստոսին։ Մենակ ու մենակ մտածում ենք ինչ անենք, որ ավելի հաջող տանենք մեր կյանքից, բայց Հիսուսը ողորմած Աստված է եւ այսօր ուզում է մեր կյանքը փոխի։ Մեր հարաբերությունները ուրիշների հետ Հիսուս Քրիստոսը հրավիրում է, որ մեր հարաբերությունները օտարների հետ ճշտվի։ Հովհաննեսի ավետարան 13-րդ գլուխ 34 եւ 35։ Ասում նոր պատվիրանք եմ տալիս ձեզ։ Ինձ համար հետաքրքիր միջով մեզ համարին այսպես չի նայի։ Հիսուսը ասում է նոր պատվիրանք եմ տալիս ձեզ։ Ինչու նոր պատվիրանք։ Հին ուխտի մեջ այսպեսի բաներ չէր խոսվում։ Բայց Հիսուսը եկել է եւ այս պատվիրանը տալիս է, որովհետեւ մենք պետք է ցույց տանք Հիսուս Քրիստոսի սերը։ Հիսուս Քրիստոսին ներկայացնենք այդ մեր վարմունքով, որ հանդեպ իրարու ունենք։ Նոր պատվիրանք եմ տալիս ես, որ իրար սիրեք, ինչպես ես սիրեցի, որ դուք էլ իրար սիրեք, ինչպես որ ես ես սիրեցի։ Հիսուս Քրիստոսը ինչպես մեզ սիրեց, իր կյանքը տվավ, իր հանգստությունը տվավ։ Ամբողջ իր ժամանակը մարդկանց համար էր։ Հիսուսը ճանապարհը թեքում էր, որ սամարեցի կնոջ տեսներ, որտեղ այդ կինը կարևոր էր Հիսուս Քրիստոսի համար։ Ասում է սրանով կգիտենան ամենքը, թե իմ աշակերտներն եք, եթե իրար վրա սեր ունենաք։ Եթե իրար վրա սեր ունենաք։ Շատ ժամանակ առաջ մենք քույր ունենք եկեղեցում, ամեն անգամ դատում էր ինձ։ Ամեն անգամ դար վերաբերմունքով գալիս էր ինձ մոտ։ Ինչ ասում էի, խրատում էի չէր լինում։ Սերից ուստալի բա չէր լինում։ Այնքան այս բանը շարունակվեց, որ ինքը վերջը կռվով գնաց ստեղած։ Երբեմն մենք այդպես ենք, առանց որ իմանանք մեր վարքը, մեր մոտեցումը, մեր նայվածքը հանդեպ իրարու մարդկանց մեջ խնդիրներ առաջացնում։ Եկեղեցին այդ բանի տեղ չի։ Եկեղեցին ունի նոր պատվիրանք Հիսուս Քրիստոսի միջոցով, որ սիրենք միմյանց, սիրենք իրար։ Սերը չի նշանակում, որ մենք, չգիտեմ, ամբողջ ժամը տանք մարդկանց, այդ չի։ Սերը այսինքն ես ամենալավս անում եմ դիմացինի համար։ Ես պատրաստ եմ զոհաբերեմ ինձի օտարի համար։ Եվ Հիսուս Քրիստոսն ասում է, սերը սրանից ավելի բարդ չի լինի, որ մի հոգի իր կյանքը տա օտարի համար։ Հանգուցյալ եղբայր Հայկը, իմ նմուշ հովիվը, ինքը ինչ որ քարոզեց ինքը ապրեց։ Ինքը իր կյանքը տվեց մատ օտար հովիվի համար, պարսկախոս հովիվի համար։ Կարող էր չաներ այդ բանը։ Կարող էր ասել ժողովուրդ, դուք արեք աղոթեք, ասենք ինչ է լինում։
բայց իր կյանքը զոհեց, որ այդ մարդին ազատի։ Եվ իր արյունը պատճառ եղավ, որ միլիոնավոր մարդիկ Աստծո խոսքը լսեն Պաշտպանանում։ Եվ շատերը սկսան դարձի գալ։ Փառք Տերոջ, որ մատ ծառայություն ենք սկսել պարտքախոսների մեջ։ Արդեն այս 3 շաբաթվա մեջ 2 հոգի ավելացել են եկեղեցում։ Եվ փափակով մարդիկ սկսել են հետաքրքրվել Հիսուս Քրիստոսով։ Եվ այս ամենը դրա պատճառով է, որ մարդիկ կային, որ իրենց կյանքը տվեցին Հիսուս Քրիստոսի խոսքի համար։ Եվ վերջի կետը, որ այս խոսքի մեջ խոսում է, հավատացողը չկորչի, այլ հավետենական կյանք ունենա։ Հավատացյալը չէ պետք է կորչի, Աստծո նպատակը սա է։ 3 տազվեցի մեջ ամբողջ պատմությունը ներկայացնում է մեկ նախադասությամբ։ Ամենը մեկ բան է ներկայացնում, որ այսօր մենք պետք է սովորենք։ Սերի աղբյուրը Հայր Աստվածն է, ամեն։ Սերի աղբյուրը Հայր Աստվածն է։ Գործողությունը Հայր Աստծո գործողությունը զոհաբերել է Հիսուս Քրիստոսին։ Հովանու 3:16 այսպես ասում. զոհաբերում է իր միածին որդուն, որտեղ աշխարհը սիրում է։ Կոչ է անում, ամբողջ մարդկանց հրավիրում է։ Բոլորը կանչված են։ Եվ մեզանից մի բան է ցանկանում, պատասխանը տալ, հավատալ նրան, որտեղ ասում է, ով որ հավատա, պատասխան տանք այդ հրավերին, որ Աստված անում է։ Բայց խնդիրը ինչ է։ Չընդունել է մեր մեջ ինչ է բերելու։ Չընդունելը մեզ համար կորուստ է բերելու, մեզի տանում է դեպի կորուստ։ Եվ Աստված խոստանում է այս համարի մեջ հավերժական կյանք, հավետանական կյանք։ Շնորհքը Աստծո կողմից է, մի պարգև է շնորհքը։ Սերի արժեքը, որ մեզ համար Հիսուսին զոհեց, շատ թանկագին մի բան է։ Եվ սերը զոհաբերություն է պահանջում։ Այսօր կարող ասեք մենք սիրում ենք, բայց արդյոք զոհաբերել կանք թե ոչ։ Մարդը պետք է ընտրություն կատարի հավատալու մեջ։ Եթե մենք այդ ընտրությունը կատարենք, վերջը մեզ համար կործանում չկա, այլ ինչ կա մեզ համար։ Կյանք։ Եթե ընդունենք այս հրավերը, մեզ համար կյանք կա։ Ամեն։ Ուրեմն այս հրավերը փոքր ավետարան է։ Հովանու 3:16-ը փոքր ավետարան է։ Աստծո սիրո մասին է խոսում, Աստծո զոհաբերության մասին է խոսում, Աստծո հրավերի մասին է խոսում եւ Աստծո հավետենական ինչի մասին է խոսում, կյանքի մասին է խոսում, որ մեզ համար պատրաստված է Հիսուս Քրիստոսի մեջ։ Ամեն։ Հալելույա։ Փառք Տերոջ։ Կարծում եմ հիմա հաղորդության ժամանակ է, մեր սրտերը պատրաստենք։ Խնդրեմ ոտքի վրա կանգնենք։ Պետք է մենք այսօր հարգանքով մոտենանք այդ Աստծո սերին, որ իր ընթացքը զոհաբերելով էր եւ զոհաբերությունը իր միածին որդուն տալով։ Կարևոր չի դուք ինչ վիճակի մեջ եք։ Կարևոր սա է, որ այսօր ինչ եք որոշում։ Այսօր թողեք որոշենք, որ Հիսուս Քրիստոսի ամբողջ խոսքը ամեն մեկիս համար ինչ լինի, ամեն մեկիս համար կարևոր լինի, որ կարողանանք կատարենք եւ մտածենք։ Առաջի Սաղմոսի մեջ ասում է մարդը, որ ասում է երանելի է մարդին, որ օր ու գիշեր Աստծո խորհուրդների մասին է մտածում։ Ուզում եք հաջողակ լինեք, օր ու գիշեր Աստծո խորհուրդների մասին մտածեք։ Եվ այսօր եկել են գիշելու։ Աստծո խոսքն ասում է, որ երբ որ այս հացն ուտում եք եւ այս գինին խմում եք, Տիրոջ մահը հիշեցեք, միջով այն ժամանակ, որ ինքը պետք է հետ վերադառնա։ Ուզում ենք մի կարճ աղոթքի մեջ մտնենք։ Եվ Աստուն ցույց տանք մեր ներքին աշխարհը։